Մաստարագյուղում հեթանոսական շրջանից պահպանված ոչինչ չկա։ Սովորական հայկական բնակավայր է, առօրեական հոգսերով բերքից բեր կանխիկ գումարի երես տեսնող բնակիչներով։ Գյուղում մի քանի գրավչություն կա, շատ են հին գերեզմանատեղիները, կան ամրոցի ավերակներ ու մի քանի եկեղեցի։ Մաստարայի Սուրբ Հովանեսը Հայաստանի հնագույն եկեղեցիներից է և իր ճարտարապետությամբ հիշեցնում է Էջմիածնի Սուրբ Ռիփսիմեն։ Արտակուստ ուղանկյուն այս եկեղեցու պատերին կան հինգ արձանագրություններ, որոնց մեջ Գրիգոր Վանականը նշվում է որպես շինարար։ Մեկ այլ արձանագրությունը փաստում է, որ Սուրբ Հովանեսը կառուցվել է 891 թվականին։ Չնայած դրան, այս հուշարձանին բնորոշ որոշ ճարտարապետական մանրամասներ թույլ են տալիս ենթադրել, որ եկեղեցին կարող է կառուցված լինել ավելի վաղ, 5-7-րդ դարերում։ Մեր այցելության պահին եկեղեցում պատարակ էր մատուցվում, պարզվում է, այն քահանաչյունի և ժամանակավորապես այդ գործն իր վրա է վերցրել Մաստարայի հոգևոր տեսուչը։ Մաստարայի Սուրբ Հովանեսի ներսը ուսումնասիրել կարողացանք միայն պատարակի ավարտից հետո։ Գմբեթի թռիչքը, իսկ այլ կերպ հնարավոր չէ բնութագրել այն, ցնցող է։ 3 տարվա նկարահանումների ժամանակ մենք չենք տեսել ոչ մի եկեղեցի, որի գմբեթը լիներ նույնքան մեծ ու ազդեցիկ, որքան Մաստարայի Սուրբ Հովանեսինը։ Գմբեթից լար է կախված, ասում են ժամանակի կախված եղել, զանգը վաղուց տարել են, լարը առ այսօր պահում են, միգուցե երբևէ զանգը հետ բերեն և հնչեն Սուրբ Հովանեսի իսկական զանգի զանգերը։ Վերջին տարիներին եկեղեցու գմբեթը սկսել է ծորալ, այն նորոգման կարիք ունի, ասում են $50,000 է հարկավոր, մարդիկ գումար են հանգանակում, բայց առ այսօր այդքան փող չի հավաքվել։ Եկեղեցու նորոգման նպատակով որոշակի գումար հավաքել են նաև գյուղացիները, սակայն նույնիսկ $50,000 տեղացիների համար մեծ գումար է, և այսօր Սուրբ Հովանեսի նորոգումը և այդ հրաշքի պահպանումը մեծապես կախված է նաև մայրաթորի և գործարարների բարեհաճությունից, և միգուցե դրանից հետո 1935 թվականին փակված, երկար տարիներ որպես պահեստ օգտագործված և միայն 1993 թվականին վերաբացված եկեղեցին դառնա գործող։ Բարի սպուն իմաստով, ունենա սեփական հոգևոր հովիվ և ծխականներ, որոնք իրենց երեխաների հետ կմասնակցեն պատարակներին։ Եվս մեկ հոգևոր օջախ, այս անգամ մատուր, Մաստարայի Սուրբ Հովանեսի հետևում է։ Հաստաբուն ընկուզենու փարթամ սաղարթով պատսպարված մատուրը քարանկյուն է, թեքտանիքով ու առանց զարդականդակների։ Թե մատուրը, թե Մաստարայի մայր տաճար շրջապատված են հնագույն ժամանակներում կառուցված մի քանի շարք քարերից բաղկացած պատնեշով, որի մեջ այս ու այնտեղ երևում են արձանագրությունների ու խաչքարերի պատառիկներ։ Բարի սպա ավարտվում է եկեղեցու դեմ դիմաց, դրսում թողնելով 1-2 դար առաջ կառուցված և որպես օժանդակ կառույցներ ու հանգրվան օգտագործված շինությունները։ Սակայն առավել հետաքրքիր էր ոչ թե այդ, այլ Մաստարայի մայր տաճարից մոտ 50 մետր հեռավորությամբ գտնվող մեկ այլ մատուռ՝ թուխմանուկը։ Այն գտնվում է գյուղացիներից մեկի այգում։ Տերերը այնքան են սովորել թուխմանուկ այցելություններին, որ անգամ ուշադրություն չեն դարձնում եկող գնացողին։ Չափերով այն նման է առաջին մատուռին, սակայն ալիքաձև տանիք ունի, արձանագրություններ կան պատերին, չակերտավոր, հայկական բարի ավանդույթի համաձայն, կաթոլիկ սրբապատկերներ, ինչ որ լաթեր գրեթե չկան այստեղ։ Մարդկային ձեռքը դրան մեծ վնասներ չի պատճառել։ Մաստարայում մի քանի այլ հուշարձաններ էլ կան, դրանցից մեկը, որ բնորոշվում է որպես Մաստարայի մեծ խաչքար, մոտ 3.5 մետր բարձրությամբ խաչքար է, կանգնեցված 13-րդ դարում և համարվում է Հայաստանում գեղեցկագույններից։
Եվս մի քանի խաչքար դրանից մոտ 10 մետր հեռավորությամբ են, իսկ մի քանի տասնյակը տեղի գերեզմանոցում։ Գերեզմանոց այստեղում եղել է նաև միջնադարում։ Այդ շրջանից պահպանվել են բազում անձրակերտ խաչքարեր, այսուհետև փռված նաշխ Տխուր տրամադրությամբ տուն չվերադառնալու համար որոշեցինք այցելել ևս մեկ հուշարձան։ Մեքենան նստեցինք ու շարժվեցինք հակառակ ուղությամբ դեպի Գյումրի։ Մարզկենտրոնը կտրեցինք անցանք, հետևում թողեցինք Մարմարաշեն գյուղը ու Վահրամաբերդի միջով գնացինք հասանք Մարմարաշենի հայտնի վանական համալիրը, որը բացի անվանումից որևէ կերպ Մարմարաշեն գյուղի հետ կապ չունի։ Հնում Մարմարաշեն ևս եղել է, այն տարածվել է վանական համալիրի հարակից բլուրների վրա, ուր մինչ այժմ, ինչպես պատմում են, պահպանված են սեպագիր արձանագրություններ։ Մարմարաշենը Շիրակի հին բնակավայրերից է, առնվազն 60 դար առաջ այստեղ մարդիկ են ապրել, ինչի վկայությունն են պեղումների ժամանակ հայտնաբերված քարեդարյան գործիքները, զենքերը, վաղ բրոնզեդարյան շրջանին վերագրվող գտածոները և միջնադարյան եկեղեցիները։ Այս տարածքը դարեր շարունակ ձեռքից ձեռք է անցել, բայց իր զարգացմամբ այն պարտական է երկու իշխանական տոհմերի, կամսարականներին և հատկապես պահլավունիներին։ Մարմարաշենի եկեղեցու շինարարությունը կապվում է այդ արքայատոհմի իշխանության տարիների հետ։ Այն կառուցել է պահլավունիների ամենահռչակավոր ներկայացուցիչը՝ Վահրամ պահլավունին, որը համաձայն տարբեր աղբյուրների, տարբեր անջատողական ուժերի և թշնամիների դեմ պայքարում էր ոչ միայն սրով, այլ հոգևոր կյանքին նպաստելով։ Այդ պայքարում ներգրաված էր նաև Մարմարաշենի եկեղեցին, որը իր անվան պարտական է Վահրամի քրոջը, բարեպաշտ և բարեհոգի մի անձնուհի Մարիամին։ Այդ կինը եղբոր օգնությամբ կառուցում է մի վանական համալիր, որը կոչվում է Մարիամնի շեն, հետո անվանումը կրճատվում է և դառնում Մարմարաշեն։ Եկեղեցյուն միաբանություն է հիմնվում, դարեր հետո այն դառնում է Շիրակի թեմի առաջնորդարանը։ Այս հոգևոր մշակութային գաղափարական կենտրոնի միաբանությունը պայքարում էր ինքնավար պետականության հակառակորդների և քաղկեդոնականների դեմ, ինչը վկայված է շինարարության արձանագրության մեջ։ Եկեղեցու շինարարության մասին վկայությունը թողնված է հենց դրապատի արձանագրության մեջ։ Դրանում ասված է. «Ես, հայոց իշխանած իշխան Վահրամը, Պահլավունի ցեղից, Գրիգոր Լուսավորչի տոհմից կատարում եմ ուխտս Քրիստոսի առաջ և իմ ծնողների ու եղբայրների օգնությամբ կառուցում Մարմարաշեն եկեղեցին»։ Կաթողիկե եկեղեցու շինարարության երկարաշունչ արձանագրության մեջ նշվում է նաև, որ պահլավունիները տնով և ցեղով հավատարիմ են եղել հայոց թագավորներին, մեծ ջանքերով արյամ մաքարել ու նահատակվել են հայոց երկրի համար, առատ գանձերով ու բոլոր միջոցներով նպաստել են խաղաղության հաստատմանն ու պահպանմանը։ Աստծո շնորհիվ ես, Վահրամը, իշխանած իշխան և անթիպատ պատրիկ, որդի Գրիգորի, հայոց մեծ իշխանի և զարմից Գրիգոր հայոց լուսավորչի, հանուն Քրիստոսի հիմնեցի սուրբ և տիեզերական ուխտը Մարմարաշեն, Սմբատի որդի Աշոտ հայոց թագավորի օրոք և ավարտեցի շինարարությունը Հովանեսի որդի Գագիկի օրոք, օգնեցին ինձ մայրս Շուշիկը և իմ եղբայրները, ու վերջ, այսքանը։ Նույն արձանագրությունից պարզ է դառնում նաև, որ Մարմարաշենը կառուցվել է 988-1029 թվականներին, 41 տարվա ընթացքում։ Հոգևոր և գրթության կենտրոն դառնալուց հետո այն վերածվում է Պահլավունյաց տոհմի Ննջեցյալների հավիտենական հանգրվան հանգստարանը։ Վահրամի օրոք հաստատված խաղաղությունը, սակայն, երկար չի տևում։ 11-րդ դարի երկրորդ կեսին Սելջուկ թուրքերը գալիս են Անդրկովկաս։ Արփասլանը Մարմարաշենի բերդը նվաճելու համար ուղարկում է իր որդի Մելիքշահին։ 1064 թվականին բերդը պաշարվում է։ Երկար պաշարումից հետո բերդն ու եկեղեցին ընկնում են։ Բնակիչների մեծ մասը կոտորվում է։ Հոգևոր կենտրոնը, պահլավունիների ծաղկուն կալվածքներն ու հողերը ամայանում են։ Նոր գյուղը հիմնվում է Վանքի պարիսպներից ներս, որտեղ բնակություն են հաստատում սելջուկները և ապապետական ուժերը։
Բնակավայրը կործանվեց, դեռևս չկայացած։ Զաքարյանները 2 դար անց գրավեցին այս տարածքը, ապստամներին փախստի մատնեցին, հողերը վերադարձին պահլավունիներին։ 12-ից 13-րդ դարերում Զաքարյանների կողմից ազատագրվելուց հետո պահլավունիները նորոգում են վանքն ու կրկին միաբանություն հիմնում։ Միաբանությունը գոյատևում է 1-2 դար։ 1236 թվականին այս տեղերով են անցնում արշավանքի դուրս եկած մոնղոլ թաթարական հրոսակախմբերը։ Հերթական անգամ եկեղեցին ավերվում է։ Մարմարաշենի վանական համալիրը հուշարձանախումբ է, բաղկացած մի քանի եկեղեցիներից և կաթողիկեն է։ Այն հիմնարկվել է Անիի մայր տաճարին զուգահեռ 988 թվականին, բայց շինարարությունը ավելի վաղ է ավարտվել։ Պատմիչ Սամվել Անեցին այդ կապակցությամբ հիշատակում է. Սկզբում կառուցվեց մեծանուն և վայելչաշեն, զարմանակերտ և հոյակապ ուխտը Մարմարաշենի, քրիստոնեասեր իշխանած իշխան Վահրամի կողմը թվականին և ավարտվեց ՆԽԳ թվականին։ Դարեր անց հայկական ճարտարապետության հայր որակված Թորամանյանը եկեղեցին բնորոշում է նույնքան հիացական արտահայտությամբ, որքան պատմիչը։ Արտաքուստ շքեղ քանդակազարդ է, որմնասյուներով զարդարված ներքուստ պարզ կամարակապ։ Այս տիպի հատակագծային հորինվածքը մշակվել է անհամեմատ ավելի վաղ շրջանում, 5-7-րդ դարերում, և կիրառվել Զովունիի, Պտղնիի եկեղեցիների շինարարության ժամանակ։ Այն կրկնում է կենտրոնական սյուներից ազատված դահլիճների հորինվածքը, ուր ուղանկյուն սրահները ասես հետ են քաշվել, ձուլվել կողերի պատերին, ընդարձակ դարձնելով 3 հատվածի բաժանվող ներքին սրահը, գմբեթը առանց հենասյուների է։ Հանդիպում են նաև արտաքին նորամուծ տարեր, որոնցից աչքի են ընկնում գմբեթը պարուրող, խոյակապնջերով ավարտվող որմնասյուները, բուսական շրջազարդերով ուղանկյուն լուսամուտները, որ հայկական ճարտարապետության մեջ տարածվել է 10-ից 13-րդ դարերում։ Ճոխ է հատկապես գլխավոր եկեղեցու հարավային պատը։ 7 կամարաշարքի կենտրոնից բացվում է իրար վրա դարձվող ալիքների նման բարձրացող, ինչ-որ տեղից ծլող առաջացող հնգակամար, պալատական վեհություն ունեցող լուսամուտ, որը դարձել է ընդարձակ պատի կենտրոնը։ Ասում են, Հայաստանում այլևս ոչ մի տեղ ոչ մի եկեղեցի նման զարդեր չունի, և որ դրանով Մարմարաշենը եզակի է հայկական ճարտարապետության մեջ։ Հարավային, լավ լուսավորված պատի շքեղ լուսամուտի հարևանությամբ, որ նախորշը ևս հետաքրքիր է, այն ավարտվում է, ասես երկինք պարսված աստվածային ճառագայթներով, պարփակված կիսաշրջան կամարով։ Զարդը գմբեթի հովարաձև վեղարն է։ Երկրորդ եկեղեցին կաթողիկեից քիչ հեռու է, 2 մետր հյուսիս, ստվերում, ավերված երկրորդ աղոթասրահը ծավալով զիջում է առաջինին, սակայն հատակագծով և արտաքին տարերով նման է նրան, կառուցվել է թերևս նույն, 10-րդ դարի սկզբներին, ուղանկյուն է, փոքրինչ երկայնաձիգ հատակագծով, այս եկեղեցին ներսից բաժանված է 3 մասի, խրձավոր կիսասյուները նման են գլխավոր եկեղեցուն, բայց զիջում են նրան իրականացման վարպետությամբ, 3 պատերին մայր տաճարի համադրությամբ կան խորշեր, ներփակված կամարներով, թմբուկը ներսից կլոր, դրսից բազմանիստ է եղել, փոքր լուսամուտներով, վեղարը կոնաձև, 19-րդ դարի կեսերին եկեղեցին կանգուն է եղել, ավերվել է 1913-ին, թմբուկն ընկել է 1926 թվականի երկրաշարժից, վնասվել 1988-ին։ Փոքր կամ երրորդ եկեղեցին կաթողիկեի հարավային կողմում է, 13-րդ դարում կառուցված եկեղեցին գմբեթակիր է, ներսից խաչաձև, 4 անկյուններում խորաններով, արտաքուստ ուղանկյուն շինություն է, գմբեթը սլացիկ վեղար ունի, ոճական որոշ տարեր, լուսամուտների ձևն ու շրջազարդերը, այլ մանրամասներ, որոշ գիտնականների հիմք են տալիս կարծելու, որ եկեղեցին ավելի վաղ շրջանի է, և շինարարությունը ավարտված է եղել 1026 թվականին։ 3 եկեղեցիների դեմ դիմաց ևս մեկն է, այն նման չէ մեծ եկեղեցիներից ոչ մեկին, թեկուզ իր հատակագծով, որի շնորհիվ ստացել է կլոր անվանումը։ Նման հատակագծով կառույցները բնորոշ են մեր թվարկությունից առաջ 4-ից 3-րդ հազարամյակներին, և ըստ էության կապված են ինչպես երկնային լուսատուների, այնպես էլ տոհմի ավակի պաշտամունքի հետ, կլոր կամ 4-րդ եկեղեցին ամբողջությամբ ավերված է։ Ըստ որոշ աղբյուրների, այս տեղում կառույց եղել է նաև հեթանոսական շրջանում, հետո ավերվել է, նորից վերակառուցվել որպես եկեղեցի, իսկ որոշ աղբյուրների համաձայն որպես աղոթատուն,
և դատելով ծավալից գերիշխել է թե երկրորդ, թե երրորդ եկեղեցիների նկատմամբ։ Կաթողիկե եկեղեցու հարևանությամբ և գից ժամանակին գավիթ է կառուցվել։ Դա կիսաաշխարհիկ, կիսահոգևոր կառույց է, նախասրահ, նախամուտք, որը միացնում է հոգևորը, եկեղեցին և աշխարհիկը, մարդկանց։ Գավիթի շինարարության ստույգ ժամկետը հայտնի չէ, ենթադրվում է, որ այն կառուցվել է 12-ից 13-րդ դարերում, համենայն դեպս այդ են վկայությունների խոյակներ հիշեցնող խաչքարերը, նույն քարերը տարակարծության առիթ են տալիս, ոմանք պնդում են, որ այդ քարերը ամենևին էլ գավթում չեն եղել, դրանք այդտեղ են տեղափոխվել պարսպապատ որմերից։ Մեկ այլ վարկածի համաձայն, գավիթը պետք է որ կառուցված լինի 11-րդ դարի երկրորդ կեսերին, նախքան բահրան պահլավունու մահը։ Հայտնի է, որ նրա մահից հետո Մարմարաշենի եկեղեցին նորոգվել է միայն մեկ անգամ՝ նրա թոռների կողմից։ Վերջիններս իրենց աշխատանքների մասին մեծածավալ արձանագրություններ են թողել եկեղեցու պատերին, հիշատակելով գմբեթի, պատերի, գերեզմանոցի նորոգումը, բայց ոչինչ չասելով գավիթի նորոգման մասին։ Միգուցե պարզապես չեն նորոգել։ Եկեղեցու շինարարի, հայ ազատագրական պայքարի հերոս Վահրամ Պահլավունու դամբարանը հենց գավիթում է։ Հայտնի է, որ նա զոհվել է ոչ այն 1045 թվականի աշնանը, ոչ այն 1047 թվականին, սակայն առ այսօր հայտնի չէ, հաջողվել է արդյոք հայերին նրա դին դուրս բերել մարտի դաշտից, միգուցե ինչ-որ նշխարքներ, մասունքներ են բերել ու թաղել այստեղ, որ հարազատները լացելու, իսկ սերունդները ուխտի գնալու տեղ ունենան։ Վահրամ Պահլավունին թաղվել է կաթողիկե եկեղեցու դեմ դիմաց, թաղման վայրը հատուկ ընտրված, եկեղեցի եկող մարդիկ անընդհատ անցնում են դամբարանի կողքով և հնարավորություն ունենում վերիմաստավորել կյանքը, վերհիշել ազգի անցած ուղին և չմոռանալ Պահլավունուն։ Դրա և գավիթի միջև ավերված զանգակատունն է ուելի կառույցի հետքեր, որոնց նշանակությունը մինչ այժմ անհասկանալի է։ Վերջին անգամ այդ նպատակով Մարմարաշենում հնեաբաններ ու ճարտարապետներ են եղել անցած տարի, ու ձեռնունայն հեռացել են, կառույցների նշանակությունը գաղտնիք է մնացել։ Մարմարաշենի վանական համալիրի հարևանությամբ երկու գերեզմանատուն կա, առաջինը հենց դրա հարևանությամբ է և շրջանագծով պարուրում է գլխավոր կաթողիկե եկեղեցուն։ Պարզվում է, վանքի շինարարությունը ավարտելուց հետո այն պահլավունիների տոխմական տապանատունն է դարձել։ Թաղումներ են արվել ինչպես գավթում, այնպես էլ շրջակայքում։ Վահրամից բացի, այստեղ են թաղվել հարսը, ապուղամրիկինը, որը մահացել է առաջին ծննդաբերության ժամանակ, սկի մեջ թողնելով ամուսնուն ու ծնողներին։ Այստեղ են թաղվել մագիստրոսի սերուններից շատերը։ Գավթում ննջեցյալների դրսում նաև ժայռաբեկորներ, դագաղաձև, սեղանաձև, տապանաքարեր, խաչքարեր։ Մարմարաշենի եկեղեցուց մոտ 200 մետր հեռավորությամբ ևս մեկ կիսավեր մատուռ է երևում։ Ժողովուրդը դրան վերին շամ է կոչում։ Ընդունված տեսակետի համաձայն վերին վանքը եկեղեցու հնագույն մասն է, կառուցված 7-րդ դարում։ Այն ավերված է, պահպանված է միայն պատի մի հատված, որմերով։ Շուրջը գերեզմանոց է, որտեղ թաղումներ կատարվել են 5-ից 20-րդ դարերում, սակայն առավելապես պահպանված է միջին դարերին վերաբերող հատվածը՝ բազում խաչքարերով, ոմնախաչերով, տապանաքարերով։ Հայտնի է, որ այստեղ է թաղվել 1015 թվականին մահացած Սոփյան, Պահլավունու կինը, որը վաղաժամ հեռանալով կյանքից տրտմության մեջ է թողել ամուսնուն ու զավակներին։ Պահպանված է արձանագրությունը։ Թե երբ են քանդվել եկեղեցիները, հստակ հայտնի չէ, կան միայն որոշ տվյալներ, որոնցով կարելի է գուշակություն անել։ Անցած դարասկզբին հուշարձանախումբը դեռ կանգուն էր։ Եկեղեցիները մեծ վնաս կրեցին հատկապես 1926 թվականի երկրաշարժից, երկրորդ հարվածը 1988-ին էր, դրանից հետո այստեղ ոչ ոք վերանորոգում չի իրականացրել։ Այս էլ տեսանք, հետադարձ հայացք նետեցինք դեպի Շիրակ ու հետ դարձանք Երևան, պատրաստվելու հաջորդ ուղևորությանը։